Հայաստանի Հանրապետության քաղաքացին հունիսի 7-ին պիտի ընտրի 300,000 ադրբեջանցի գա Հայաստան, թե 300,000 աշխատատեղ ստեղծվի Հայաստանում։ Իհարկե աշխատատեղ պիտի ստեղծվի անպայման։ Անպայման։ Իսկ տեղյակ եք, ով է առաջարկում 300,000 աշխատատեղ։ Սամվել Կարապետյանը։ Իսկ ով է առաջարկում 300,000 ադրբեջանցի։ Դե իհարկե մեր հիմիկվա վարչապետը։ Պետք է ընտրենք ոչ թե 300,000 թուրքի ու աշխատատեղի մեջ, մենք պետք է ընտրենք ոչ Նիկոլին։ Իմ մտածածը, ոչ Նիկոլին։ Մեր ժողովրդի հիշողությունը շատ է թույլ, շատ։ Երեկվա ասածը իրենք մոռանում են այսօր հակառակ բանը ասելուց հետո։ 300,000 աշխատատեղ։ Ի՞նչը կփոխի Հայաստանում 300,000։ Ամեն ինչ, ամեն ինչ կդզվի, կլավանա, աղքատություն կվերանա, ամեն ինչ լավ կլինի, կծաղկի երկիրը։ Հիմա գյուղերը տնից տնե տուն ընկած ստուգում են այն ամենածայրահեղ աղքատին, պետք է ապահովեն անպայման։ Այն Նարեկ Կարապետյանը այդ հանձնարարությունը ստացել է, որովհետև կա շատ, կան ծայրահեղ աղքատներ։ Կարապետյան, էս երկիրը կարա պահի, մեռնեմ ձեզ դրդի։ Էս երկիրը ինքը կարա ասենք զարգացնի։ Տենում ես էս լրիվ ինչքան բաներ ունի արած, հələ դուք ավել լավ գիտեք։ Էլ որ ասեմ, էդի մի հատ գիրք էր որ գրենք, երևի չպրծնի այդ գիրքը։ Դե նորմալ քաղաքացին պետք է ընտրի, աշխատատեղի մասին է խոսքը։ Ինչ թուրք, ինչ ադրբեջանցի։ Ինչ կտա Հայաստանին 300,000 աշխատատեղը։ Մարդկանց զարգացում, մարդկանց ապրելաձև, ապրելակերպ ճիշտ։ Հիմա սաղս գնում ենք Ռուսաստան, ինչ համար ենք գնում։ Գնում ենք, որ մեզի մի ձևի գոյատևենք, մեզի պահեն, կարողանանք մեր հայրենիքի համար աշխատենք։ Գնում ենք ընդ աշխատում ենք, բերում ենք փողերը, ծախսում ենք։ Իսկ նիկոլականներն ասում են, հեսա ձեզ են կանենք, որ քշեն։ Չեն հասկանում, որ գալու ենք իրանց բիզնեսների կեսը վինուզենի վերցնենք մեզի, որովհետև մենք էլ չի ապրենք։ Իսկ հիմա գալիս ենք իրանց բիզնեսները զարգացնում ենք։ Իսկ Սամվել Կարապետյանի տեսակ ինքը ընդհանրապես միշտ ստեղծում է ծնուկները կշատանան, ամեն ինչ։ Ուժեղ Հայաստանի համար հայ ժողովուրդը պիտի քվեարկի։ Վсё։ Որ ինչ լինի։ Որ ուժեղ երկիր ունենանք, ուժեղ տնտեսություն ունենանք, զարգանա մեր երկիրը, ոչ թե ժողովուրդը փախնեն Հայաստանից։ Ոչ մի 300,000 էլ թուրքերը չեն գա ստեղ, մենք չենք ընդունի նրանց։ Աշխատատեղ, միանշանակ աշխատատեղ, ու հունիսի 8-ին կունենանք արդեն ուժեղ Հայաստան։ Մենք բոլորս։ Եւ աշխատատեղի, եւ մարդկանց օգնության, եւ ասենք մարդիկ կան, որ ընկած են ի վիճակի չեն, օգնության կարիք ունեն։ Փաշինյանը արդեն չգիտես, ինքը իրա շատ մեծ աղա է զգում։ Желательно աշխատատեղի համար ընտրի։ 300,000 աշխատատեղի համար ընտրի։ Ես ուզում եմ ադրբեջանցի կան։ Ինչու՞։ Այստեղ ժողովուրդը հասկանան ինչ է կատարվում։ Ուրիշ ոչ մի բան։ Հələ կուզեմ մի քանի հատ սնարյադ դրանք կողմերին էլի, մոգնետակ են դրանց տան, հետո իմանան, որ ասում են Ղարաբաղը խիչ է կոտորվել սաղ, որ սաղ եք եկել։ Երևի պետք է սաղ կոտորվեին, Ղարաբաղ չլիներ եւ հարցեր չլիներ էլի։ Կարապետյանը 100%։ Ես տենց էլ մտածում եմ, տենց էլ կա։ Պիտի ամեն ինչ արել է ժողովրդի համար, Հայաստանի համար, Ղարաբաղի համար, ամեն տեղի համար արել։ Ինչի չպիտի նրան դրի։ Խաղաղությունը նայա, որ թուրքերը բերել լստի, հայն էլ չի լինել, այդքան մի բան։ Քաղաքացի պարտավորություն ունի, որ փոփոխություն է սիրում։ Սամվել Կարապետյանի ասածը 100%-անոց ճշմարտությունն է։ Փաշինյանին էլ ճիշտ է, որ 300,000 թուրք պիտի բերի։ Երկուսն էլ ճիշտ են, դե ընտրությունը դուք կատարեք, ես ուրիշ ոչինչ չունեմ ասելու, վсё։ Աշխատատեղ, իհարկե, ինչ ադրբեջանցի։ Այդ որ 300,000 պետք է ադրբեջանցի կա, մի անգամ ինքը ասել է, որ այսքան էլ հայ պետք է վերադառնա Ադրբեջան։ Այդպես խոսակցություն չի եղել։ Բնական է, որ աշխատատեղի համար։